Այսօր Առավոտյան հիմնարար գրադարանից գրքերի նոր խմբականակն են բերել Խնկո Ապորանբան գրադարան, որտեղ արդեն մի քանի օր է շարունակվում է գիրքը Արցախին սպեղանի խորագրով գրքահավաքը։ Դեռ չենք հաշվառել, նոր պետք է հաշվառենք, գրքերը բավականին շատ գրքեր են նվիրել։ Բոլորն են գրեթե արձագանքում, եւ գրադարանի աշխատակիցները, եւ ընթերցողները, եւ անհատ մարդիկ կան։ Իհարկե բոլոր գրքերը մենք վերցնում ենք, հավաքագրում ենք։ Գրքահավաքը նախաձեռնել են Հայկական գրադարանային ասոցիացիան, Հայաստանի գրադարակիչների ազգային ընկերակցությունը, Հայաստանի եւ Արցախի մշակույթի նախարարությունների աջակցությամբ, համալրելու Արցախի գրադարանային համակարգը, որը լրջագույն կորուստներ է կրել 44-օրյա պատերազմի ընթացքում։ 127 կենտրոնական եւ դպրոցական գործող գրադարան, շուրջ 650,000 գրքային ֆոնդով մնացել են օկուպացված տարածքներում։ Առաջին իսկ օրից նախաձեռնությունն անարձագանք չի մնացել։ Մենք ուզում ենք, որ այս ակցիան չգրի ձևական բնույթ, եւ այն անձինք, անհատները, կազմակերպությունները, հրատարակչությունները, ինչու՞ չէ բոլոր մշակութային եւ ուսումնական կրթօջախները կարող են իրենց փոքրիկ լումայով աջակցել այս ծրագրին եւ կարող են բերել գրադարան։ Այսօր ավելի քան կարևոր է, Արցախում կրթամշակութային կյանքի վերածնունդը եւ գրադարանային հավաքածուների վերականգնումը մեծապես կնպաստի բնականոն կրթական գործընթացին։ Զգալի կարևորություն ունեցող քայլով մենք կարողանանք որոշ չափով դարմանել Արցախի մշակույթի մամերենի լեզվի պահպանության կարևորագույն խնդրին։ Արդեն մի քանի ամիս է, որ խոշոր բուժկենտրոններում իրականացվում է նաև Բալասան Գերամյա կրթամշակութային ծրագիրը, որը նպատակաուղված է զինհաշմանդամների կրթության և կարողությունների զարգացմանը։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։